հիմա վագր են ճղում, բայց փախել են պատերազմից, գոնը սուսմը նայելի, Վովա Վարդանով։ Factor TV-ի զրուցակիցն է ողջ մնալու արվեստ կազմակերպության ղեկավար հետախույզ Վովա Վարդանովը։ Արդյոք պատշաճ ձևով ենք պատրաստվել պատերազմին։ Այս հարցին պատասխանեց Նիկոլ Փաշինյանը ԱԺ-ի ամբիոնից ասելով. «Պատերազմի պատրաստվելն ունի նրբություններ, որովհետև հակառակորդն է հետևում մեզ. Տեսնում է, որ դու 80-ականների զենքերից անցնում ես 2020-ականների զենքերի. Հասկանում է, որ այդտեղ պետք է խփել, որ մնաս 80-ականների մակարդակին, բանակը թաքուն չես կարող զարգացնել. Այո, Սու-30 գնելով հրահրել ենք պատերազմը, պատրաստվել ենք պատերազմի, դրանով դրդել պատերազմ. Պարոն Վարդանով, համամիտ եք այս որակումների հետ, այն որ կան բաներ պիտի թաքցնես, դա միանշանակ է, բայց 80-ական թվականների զենքերն ավելի մեծ հարվածներ են ստացել, քան 20-ական թվականներինը. Հաստատ է, օրինակ Սու-30-ներին ոչ մի բան չի հասել, իսկ այն ասաները, որ հորդանանից բերեցին, գրեթե բոլորը կոտորվեցին, զգալի մասը իրենց աշխատանքը կատարելով ի դեպ, երբ ներկրվեցին ասա համակարգերը Հայաստան, հիշում եք, մեծ աղմուկ էր առաջացել, որ դա անարդյունավետ գնում է։ Ես չէի քննադատում դա, ասում էի լավ են արել, որովհետև հին տեխնիկան, մանավանդ ռուսական ռազմական տեխնիկան, սարքվում է այն ձևով, որ միշտ դու կարողանաս իրեն մոդեռնիզացնել տասնյակ տարիներ։ Որպես ապացույց կարող ենք նայել Բուլղարիայի կամ Ալբանիայի տանկային պարկը, այնտեղ նույնիսկ S-34 կա։ Բնական է, որ մշտապես մոդեռնիզացվում է, ուրախացա այն բանով, որ դա զարկ կտա մեր ռազմաարդյունաբերության զարգացմանը։ Ցավոք, մենք ընդհանրապես այդ ասաները վերանորոգեցինք, այլ ոչ թե մոդեռնիզացրեցինք։ Եթե մոդեռնիզացնեինք, մի քիչ ավելի շատ խոցումներ կապահովվեին, իսկ պատասխանելով այդ հարցին, գիտեք ինչ, ուրեմն պետք է մնանք քարե դարում, մի գաղտնիք բացեմ, պատերազմի հրահրողը թույլն է, հակառակորդը շուտ է հարցակվում, եթե ուժեղանում են, ինքը մի քիչ ուշ է հարցակվում, որովհետև մտածում է, ոնց չեզոքացնի քո ուժեղ տեղերը, նոր հարցակվի, եթե այդ ընթացքում ինքը ուժեղ է, ապա ուժեղ կողմերը չեզոքացնելու ծրագրերը մշակում եւ զենքի տեսակներ, այդ ընթացքում դու էշի ականջում չես համարվում եւս զարգանում ես, այդ դեպքում նորից է հետաձգվում պատերազմը։ Ըստ խաղաղության խնդիրների ուսումնասիրության միջազգային ինստիտուտի 2020 թվականին Ադրբեջանը ռազմական աճի տեմպով աշխարհում 11-րդ պետությունն էր։ Հայաստանն իր պաշտպանական բյուջեով Ադրբեջանին զիջում է 40%։ Վերջին 5 տարում Ադրբեջանը միջազգային շուկայում Հայաստանից 2.5 անգամ ավելի զենք է գնել։ Ընդհանրապես, Ադրբեջանին ինչպես հաջողվեց ռազմական երակայություն ստանալ, եթե մեծ կարևորություն չեք տալիս ռազմական բալանսի խախտմանը։ Ռազմական գաղտնիք չի պարունակում, բայց ես հիմա անուններ չեմ ուզում տալ, սխալ որոշում էր տարբեր հրամանատարների նշանակելը, այդ թվում նաև Քարվաճառում։ Կոնկրետ այնտեղ ես եղել եմ, տեսել եմ, ոնց է կադրային սխալ որոշումներ եղել։ Իրենց տեղը շատ արագ զբաղեցրել են իրենց տեղակալները, շտաբի պետերը զոհվողներին շատ արագ փոխարինել են հմուտ զինվորականներով։ Ես տեսել եմ, թե ինչպես է թոշակի անցած նախկին գեներալն ասում, որ մենք ունենք 3-րդ կամ 4-րդ գիծ, դա սխալ է կամ ինքը ռազմական գործից։ Ընդհանրապես չի հասկանում, ոնց որ ինձ թվում է շատ ռազմական խորհրդականներ կամ էլ խափում է, թուրիմացության մեջ է գցում մարդկանց, առաջնագիծը բաղկացած է մի քանի գծից, դրանք են պահակային կետերը, պաշտպանական գծերը, գալիս է հրետանու կայանման տեղը, մի քիչ հետո ավելի հեռավար հրետանին, այդ ամբողջն իրար հետ մի գիծ է, այսինքն ձեր թվարկված գծերից յուրաքանչյուրն առանձին չեն կազմում տարբեր պաշտպանական գծեր, միանշանակ ոչ։ Երբ գիծը ճեղքվում է, հակառակորդը կարող է օգտագործել ոչ թե 1-ին 3 հարաբերակցությամբ գրողվող խումբ, այլ 1-ին 10 կամ 50, իսկ Ադրբեջանը կարող է դա թույլ տալ։ Այո, որովհետև մենք հիմարաբար 93 թվականի աշտանից առ այսօր նախաձեռնողականությունը տվել ենք Թուրքիայի ձեռքը։ Ես բազմիցս ասել եմ, որ դա մեծ սխալ է, թող ուստավները նայեն, որ արտատպել են ռուսականից, կարդալ էլ չգիտեն, ուղղակի տպել են, այնտեղ գրված է, որ եթե նույնիսկ անսպասելի հարցակում է եղել, պետք է նախաձեռնողականությունը վերցնես քո ձեռքը եւ թերադրես քո կանոնները մարտի դաշտում։ Մենք պաշտպանական մարտերով բերեցինք նրան, որ հակառակորդը կարողացավ կենտրոնացնել իր համար անհրաժեշտ քանակի ուժեղ եւ ճեղքել, որպեսզի այդ ճեղքվածքը դու կարողանաս կանգնեցնել, պետք է ունենաս 2-րդ գիծ։ Հենց նույն ռուսական ռազմական ուստավներով 2-րդ գիծը տեղադրվում է առանց կոնկրետ կիլոմետրերի։ Կարևորն այն է, որ հակառակորդի հրետանին չկարողանա խոցել նաեւ այդ հեռավորության վրա գտնվող գիծը։ Մենք ցավոք ունեցել ենք նաեւ փախչողներ, ունեցել ենք բազմաթիվ մարդկանց, որ հիմա վագր են ճղում, թող գոնե սուս մնան, էլի բախը ցանկացած մարդ կարող է ապրել, նայած ինչ վիճակում կարող է հայտնվել, ուրեմն այդ փախչող զորքերը պիտի գային այս 2-րդ գիծն անցնեն եւ իրենց կանգնեցնեն ռազմական ոստիկանության միջոցով ու ձերբակալեին, տանեին դատելու եւ այլն։ Փախչող զորքերը չեն կարող գալ եւ միանգամից պաշտպանել այդ գիծը, մի քանի օր պիտի հնարավորություն տաս, որ փախչող զորքը ուշքի գա, բայց այդ 2-րդ գիծը պիտի կարողանա մի քանի օր պաշտպանել։ 2-րդ գիծը մենք լավ չենք կազմ
կազմակերպել, ինչը մի քանի օրվա գործ էր։ Մեծաթիվ կամավորներ պետք է հավաքվեին տեխնիկայով գային երկրորդ գիծ կառուցելու մի քանի տասնյակ կիլոմետրի վրա երրորդ գիծը կառուցեին։ Դա հնարավոր էր անել, եթե պետական գործիչները ոչ թե նետվեին առաջնագիծ, այլ գնային բնակիչներից կազմեին առաջնագիծ փորող կահավորող խմբեր։ Մեկ թաղավարտում ոչնչից խրամատ էինք կառուցել, Ադրբեջանին պետք է կանգնեցներ առաջնագիծ ունենալով։ Ադրբեջանը հունվար-ապրիլ ամիսներին 117.3 միլիոն դոլարի զենք է գնել Թուրքիայից։ 2021 թվականի հունվար-ապրիլ ամիսների արդյունքներով Ադրբեջանը երկրորդ տեղն է զբաղեցրել թուրքական զենքի գնման երկրների ցանկում։ Ինֆոտեկա 24-ի փոխանցումը հայտնում է թուրքական Անադոլու գործակալությունը։ Ըստ Թուրքիայի առևտրի նախարարության և Թուրքիայի արտահանողների ասամբլեայի հունվար-ապրիլ ամիսներին Թուրքիայից պաշտպանական և ավիացիոն ապրանքների արտահանումը նախորդ տարվան նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 47.7%, մինչև 949.744 միլիոն դոլար, հիմնական գնորդը 2021 թվականի հունվար-ապրիլ ամիսներին է եղել։ Միացյալ Նահանգները 386.113 միլիոն դոլար, 56% աճ, նշում է գործակալությունը։ Ադրբեջանը երկրորդ տեղում է։ Հունվար-ապրիլ ամիսներին այս երկիրը Թուրքիայից 117.315 միլիոն դոլարի ռազմական արտադրանք է գնել, ինչը 13.3 անգամ ավելի է, քան մեկ տարի առաջ։ Ադրբեջանին հաջորդում են ԱՄՆ 90.299 միլիոն դոլար, Բանգլադեշը 57.827 միլիոն դոլար և Գերմանիան 50.014 միլիոն դոլար։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստեղծման և կայացման, հայրենիքի պաշտպանության և անվտանգության ապահովման գործում մատուցած բացառիկ ծառայությունների համար գեներալ մայոր Արտուշ Հովանեսի Թադևոսյանը, լեգենդար կոմանդոսը, հետմահու պարգևատրվել է հայրենիքի շքանշանով, արժանանալով Հայաստանի ազգային հերոսի բարձրագույն կոչմանը։ Հարգելի պարոն Թադևոսյան, շատ կարևոր եմ համարում այսօրվա առիթը և ցավում եմ, որ այս բարձրագույն պարգևը հանձնում եմ ոչ թե անձամբ կոմանդոսին, այլ ձեզ, և ցավում եմ, որ պարգևը հանձնում ենք հետմահում, և շատ ցավալի է, որ այս արժանի և կոնկրետ բովանդակություն ունեցող պարգևը հանձնում ենք մի փոքր այլ միջավայրում, քան կցանկանայինք, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ սա հարգանքի, գնահատանքի շատ կարևոր և արժանի տուրք է ոչ միայն անձամբ Արկադի Տեր Թադևոսյանին, այլև Արցախյան ազատամարտի և ընդհանրապես հայրենիքի պաշտպանության գործին նվիրված մեր բոլոր հայրենակիցներին, ընդ որում էլի ուզում եմ ընդգծել, որ ինչպես մենք նաև համոզվել ենք և համոզվեցինք, զինված ուժերին և զորահրամանատարներին տրվող հարգանքի և գնահատանքի պարգևները և տուրքը վերաբերվում է ամբողջ ժողովրդին, որովհետև բանակը, թիկունքը, հանրությունը մեկ ամբողջություն են և անհայտները իրենց սխրանքները գործում են հենվելով առաջին հերթին ազգի, պետության, ժողովրդի, նրա պատմության, ոգու, նպատակների, երազանքների վրա։ Եվ այս խորհրդանշական օրը կարևոր եմ համարում, որ մենք այստեղ այս առավելությունը իրականացնում ենք և կրկին իմ և մեր գնահատանքի խոսքը, մեր գնահատանքի տուրքն է սա, հայրենիքի համար զոհված բոլոր նահատակներին, հայրենիքը պաշտպանած բոլոր զինվորներին, ազատամարտիկներին, կամավորականներին և հանուն հայրենիքի որևէ գործ առած մեր բոլոր
քաղաքացիներին եւ հայրենակիցներին։ Խորին շնորհակալություն մեր ուսում հայտնում մեր ընտանիքի կողմից այս բարձր կոչմանը, որ արժանացել է հայրս երիտասարդության համար մեծ սիմվոլ է դա, ու մեր նոր հաղթանակների սիմվոլ է դա։ Շնորհակալություն։